Fortuna lorum arzayin herustankerutyan ughigh yeterum ir ashghatankne sharunakum molorak leratvakana bari kesor. Եվ այսպես Հովիկ Աբրահամյանը հույս ունի, որ սահմանադրական փոփոխություններից հետո էլ վարչապետ կլինի, Մանվել Գրիգորյանը քվեարկության գնալիս մոռացել է իր անձնագիրը, իսկ Ռաֆի Հովանիսյանը քվեարկության ժամանակ ցուցադրավար պատրել է քվեաթերթիկը։ Սրանք այս ժամի հանրապետական գլխավոր սկանդալներն ու լուրերն են, իսկ թե ինչ է կատարվում լոռու մարզում կպարզենք այս րոպեների ընթացքում։ Եվ այժմ ուղիղ կապի մեջ ենք Հերմինե Յավրյանի հետ, ով աշխատում է Տաշիրում։ Հերմինե, ողջույն, դու ուղիղ եթերում ես եւ կարող ես ներկայացնել այն բոլոր մանրամասները, ինչ հաջողվել է պարզել այս ընթացքում, երբ դու Տաշիրում էիր։ Ինձ հուշում են, որ տեխնիկական խնդիր կա եւ Հերմինե Յավրյանի ձայնը չենք կարողանում հեռարձակել։ Ներողություն ենք խնդրում տեխնիկական խոտանի համար։ Մենք Հերմինե Յավրյանի հետ առաջիկա րոպեների ընթացքում անպայման կապ կհաստատենք։ Այժմ շարունակում ենք թողարկում, իսկ Հավանաձորում ընտրատեղամասերից մեկում աշխատում է Անահիտ Կարապետյանը, որտեղ կասի ինքը։ Անահիտ, դու եթերում ես, լսում ենք քեզ։ Սարգիս, մենք շնորհակալ ենք հետևել մայր օրենքի փոփոխության համար դրված քվեարկությանը եւ այս պահին մենք գտնվում ենք 30:36 ընտրատեղամասում, ընտրատեղամասի նախագահի հետ պետք է խոսեմ, Թերեզա Անտոնյանի։ Տիկին Անտոնյան, ինչ կարող եք այս պահին մեզ հաղորդել, ինչպես է անցնում քվեարկությունը ձեր տեղամասում։ Քվեարկությունը ասում են նորմալ, ժամի 8-ի դրությամբ տեղամասը բացվել է, հանձնաժողովի 8 անդամը ներկա է, ցամ մասնակցել է 97 մասնակից։ Այսինքն ակտիվությունը այն ամենայնիվ նորմալ դրանակում է 90։ Դե եթե հաշվի առնենք եղանակային պայմանները, երևի չգիտեմ։ Ինչ կարող եք ասել դիտորդական առաքելություն իրականացնող ու վստահված անձանց աշխատանքի մասին։ Ունենք վստահված հանրապետական կուսակցությունից դիտորդական առաքելություն, ոչ մի իրականացնող մեր մոտ չի գրանցվել այս պահի դրությամբ, միայն ԶԼՄ-ի ներկայացուցիչներ են այցելել։ Միջադեպեր ոչ չի արձանագրվել։ Այսքան Սարգիս։ Շնորհակալություն, Անահիտ, հիշեցնեմ, կապի մեջ էր Անահիտ Կարապետյանը եւ մենք հնարավորություն ունենք զրուցելու նաեւ Վաչե Մատինյանի հետ, ով եւս կներկայացնի նորություններ այն ընտրատեղամասից, որտեղ ինքը գտնվում է քվեարկության տեղամասից։ Վաչե, լսում ենք քեզ, կարող ես խոսել։ Ես տեղեկացնեմ, որ մենք հիմա գտնվում ենք 30:30 ընտրատեղամասում, որտեղ ընտրողների թիվը կազմում է 1928։ Այստեղ ընտրողները կատարել են մոտ 300 ընտրող կատարել էր քաղաքացիական պարկը, իսկ ինչպես է ընթանում քվեարկությունը, մենք կտեղեկանանք հանրաճանաչողի նախագահ Հակոբ Մամուլյանից։ Պարոն Մամուլյան, բարև ձեզ, ինչպես է ձեր տրամադրությունը։ Նորմալ, բարձր ընտրական աշխատանքային։ Պարոն Մամուլյան, կասեք, ինչպես են կատարում իրենց աշխատանքները դիտորդները եւ հանձնաժողովի ներկայացած անդամները եւ ինչ արդյունքները գրանցվել, արդյոք գրանցվել են դեպքեր, թե ոչ։ Մեր մոտ ամեն ինչ անցնում է համանվազ կարգով, բոլորը տեղեկացված են իրենց իրավունքների պատկանությունների մասին, ոչ մի միջադեպ չունենք, ամեն ինչ անցնում է շատ հաշտ ու խաղաղ, նորմալ ընթացակարգով, աշխատանքային վիճակ, շատ խաղաղ, 11-ից սկսած ժողովրդից սկսել ակտիվություն ցուցաբերել։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք ընտրություններից, արդյոք մարդկանց թիվը կավելանա, չավելանա եւ ներկապային ինչպիսին է։ Դե հավանաբար տեղեկացված եք, որ 25% եւ ավել պիտի լինի, որպեսզի կայացած լինի, իմ կարծիքով 30-25% կանցնենք, 30-ից ավել իմ կարծիքով կլինի։ Ընդհանուր մասնակիցների թիվը 30%-ից ավելը կմասնակցի։ Շնորհակալություն, տեղեկացնեմ, որ մենք գտնվում ենք 30:30 ընտրատեղամասում, Սարգիս։
Շնորհակալություն Վաչե, հիշեցնեմ կապի մեջ էր Վաչե Մատինյանը, այժմ շատ կարճ տեսանյութ թվային պատկերի մասին այս ժամի դրությամբ, որից հետո կշարունակենք եթերը։ Լոռու մարզումը տարածքային հանձնաժողովների նախագահների արդեն իր քաղաքացիական պարտքը կատարել է քվյարկելու իրավունք ունեցողների մոտ 6%-ը, մարզում գործող 4 տարածքային հանձնաժողովներից ստացված տվյալների համաձայն այս ժամի դրությամբ հանրաքվեի ընթացքին ոչինչ չի խոչընդոտում։ Բացվել է տեղամասերը պատշաճ ձևով, ասեմ, որ 54 տեղամասերում ներկա են հանձնաժողովի բոլոր անդամները, ոչ մի բացակա չունենք։ Իսկ հա 31-րդ տարածքային հանձնաժողովի նախագահը հաշվի առնելով առաջացած խնդիրները դիտորդներին հիշեցնում է, որ նրանք ընտրական ցուցակից քաղվածքներ հանելու իրավունք չունեն։ Քաղվածքներ դիտորդների իրավունք ունեն անելու ընտրական ցուցակներից քաղվածքներ միայն վերահաշվարկի դեպքում։ Հանձնաժողովները տեղեկացնում են, որ այս ժամերից սկսած ընտրողների ակտիվություն է նկատվում հատկապես քաղաքային համայնքներում, իսկ որոշ գյուղական համայնքներում արդեն քաղաքացիական պարտքը կատարել է բնակիչների 25%-ից ավելին։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության լրատվական ծառայության թղթակիցները տարբեր ընտրատեղամասերում լսում են նաև դիտորդների և վստահված անձանց կարծիքները ընտրությունների այս քվյարկության վերաբերյալ։ Նշեմ, որ ինչպես արդեն տեղեկացրել ենք, 100-ից ավելի են լոռու մարզում դիտորդական առաքելություն իրականացնող անձինք, փոքր չէ նաև ինչպես ընդդիմադիր, այնպես էլ սովորական դաշտից, այսպես ասած, վստահված անձանց թիվը։ Այժմ երկու կարծիք, որից հետո կշարունակենք։ Transparency International կազմակերպության դիտորդն է, Բաբայան Կարմեն։ Չէ, սկսված ժամանակից, ինչ ընտրությունը արդեն սկսվել է, նորմալ է, ոչ մի արտարոց դեպք չի պատահել։ Ուզում եմ նշել, որ մեր ընտրատարածքում 30 ընտրատարածքում ոչ մի արտարոց դեպքեր չեն գրանցվել, խախտումներ չեն եղել, առավոտը ժամը 8-ից այստեղ եմ և կարող եմ ասել, որ ամեն ինչ ընթանում է իր բնականոն հունով։ Իսկ թե ինչ է կատարվում Մալավերդիում, կպարզենք Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության մեր աշխատակից, մեր գործընկեր Մերի Գոլոլյանից։ Մերի, հույսով եմ դու ես լսում ես, բարի օր, ինչ կարող ես հաղորդել այս պահի դրությամբ։ Բարև սարքիս, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Այս ժամի դրությամբ Մալավերդիում որևէ խախտումներ չեն արձանագրվել, նկատվում է ընտրողների ակտիվություն։ Ընտրական հանձնաժողովների նախագահները նշում են, որ առավել մեծ թվով ընտրողների սպասում են կեսօրից հետո։ Օրինակ Ալավերդու թիվ 31 կոտորակ 35 ընտրատեղամասում ընտրողների թիվը կազմում է 1294, ժամը 11-ի դրությամբ, նրանցից 60-ն արդեն կատարել էին իրենց քաղաքացիական պարտքը։ Նույն ընտրատեղամասում ուղիղ ժամը 11-ին իր քաղաքացիական պարտքը կատարեց նաև Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ փորձում ենք վերականգնել կապը Տաշիր, որտեղ ինչպես արդեն տեղեկացրի, աշխատում է Հերմինե Յավրյանը։ Հերմինե, դու մեզ լսում ես։ Այո, Սարգիս։ Հերմինե, խնդրում եմ, շարունակիր միտքդ, կամ գուցե ավելի ճիշտ կանես, նորից սկսես և ներկայացնես ամբողջական տեղեկություններ այն ամենի մասին, ինչին հանդիպել եք այսօր։ Շատ լավ, Սարգիս, նախ նշեմ, որ վաղ առավոտից մենք հետևում ենք մայր օրենքի փոփոխության հայակղզեի ընթացքին մարզի տարբեր քաղաքներում, նախ եղել ենք Վանաձորի 30-37 ընտրատարածքային տեղամասում, որը տեղակայված է Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում, այնուհետև եղանք 29-08 տեղամասում, որը տեղակայված է 17-րդ դպրոցում, այստեղ քվյարկելու իրավունք ունեց 1918 քաղաքացի և մեր նկարահանման ժամանակ արդեն 45 հոգի քվյարկել էր։ Պետական տեղամասում կար 4 դիտորդ և վստահված անձինք չկային։ Այնուհետև մեր աշխատանքը շարունակել ենք Տաշիր քաղաքում, նախ եղանք Տաշիրի առաջին դպրոցում, որտեղ քվյարկելու իրավունք ուներ 1373 քաղաքացի և ընդհանուր քվյարկության ցուցակներից դուրս լրացուցիչ ցուցակներում ներառված էր 10 հոգի։
Ընդհանուր առմամբ բոլոր ընտրատեղամասերը սկսել են իրենց աշխատանքը ճիշտ ժամանակին։ Ուզում եմ նաև, որ մենք եղել ենք 32.2 ընտրատարածքային տեղամասում, որը տեղակայված է Նորակառույց մանկապարտեզի շենքում։ Այստեղ ևս աշխատանքները ճիշտ ժամանակին են սկսել։ Տեղեկացնեմ նաև, որ ընդհանուր լուրջ խախտումներ չեն հայտնաբերվել և դիտորդների կողմից, և տնտեսագետների նախագահների։ Մենք նրանց առանձին հարցազրույցներ ունեցել ենք, որոնք ներկայացնենք առաջիկայում ռեպորտաժի տեսքով։ Խոսեմ ընդհանուր խնդիրներից, որոնք հիմնականում առկա են եղել այստեղ, հիմնականում կուտակումների հետ կապված խնդիրներ են եղել, սակայն դիտորդների և հանձնաժողովի անդամների միջամտությամբ ամեն ինչ կարգավորվել է։ Հեմիրե, ներողություն, ինձ շատ հետաքրքիր է, վստահված անձանց լսել եք, արդյոք նրանք ունեն հազանգեր, հատկապես ընդդիմադիր դաշտից։ Ընդդիմադիր դաշտից նշեմ, որ հանձնաժողովի նախագահ էլ կար, ոչ միայն վստահված անձ, այն բոլորի հետ զրուցել չի հաջողվել, այնուամենայնիվ լուրջ ցանկություններ կամ բողոքներ դեռևս չեն կարձանագրել։ Շատ բարի, ունես ավելացնելու որևէ բան։ Այո, ընդհանուր առմամբ մասնակցությունը գնահատում են Միջին Աստիճանի, որովհետև օրը սկսել է զվաղ առավոտից և այսպես շատ քաղաքացիներ դեռևս չէին ներկայացել, այնուամենայնիվ իրազեկության մակարդակը, ինչպես մեր հետազոտությունները ցույց տվեցին, բավականին բարձր էր և քաղաքացիները կարողանում էին ներկայանում էին ժամանակին և իրենց քաղաքացիական պարտքը կատարում էին։ Որոշ խնդիրներ առաջացել էին նաև ծրարը կնքելու կամ ծրերին օգնելու հետ կապված, սակայն բոլոր օգնողները գրանցվել էին և ընդհանուր առմամբ գործընթացը բնականոն հոնով էր ընթանում։ Այսքանը։ Դասի։ Այո, լսում եմ, Հերմինե։ Եվս մեկ խնդիր կա, եթե կարելի է դալ նշեմ, անձնագրերի համապատասխանության հետ կապված, սակայն դիտորդների միջամտությամբ նույնպես խնդիրը կարգավորվել է։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ լորվա հյուսիսում աշխատում է Հերմինե Յավրյանը և լսում էինք նրան և տաշիրում ընթացող քվեարկության ընթացքի մասին։ Այժմ կիմանաք, թե լորու մարզում ինչ եղանակ է և արդյոք արժե այսպես տանից դուրս գալ և գնալ քվեարկության, անի ողջույն, լսում ենք քեզ։ Սարգիս, ուրեմն եղանակային կանխատեսումները հուսադրող են այս պահին, օդի միջին ջերմաստիճանը քաղաքներում 2 աստիճան տաքություն է, քամին հարավարևմտյան 2-ից 7 մետր վայրկյան արագությամբ։ Իսկ հա նշեմ նաև, որ միջպետական հանրապետական նշանակություն ունեցող ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, անվաշխտաների կիրառման դեպքում դժվար անցանելի է միայն սոտ կարվաճառ ավտոճանապարհը և Վարդենյաց լեռնանցքը, որը կարծես թե հանրաքվեին ոչնչով չի կարող խանգարել։ Այո։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ նա լորմարզային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը, մոլորակ լրատվական աշխատում է հատուկ ռեժիմով, մեր հաջորդ թողարկումը չի ուշանա, մնացեք մեզ հետ և հետևեք մեր ընթացքին, այս թողարկման համար այսքանը։